Բարի լույս աղջիկները, սկսում ենք մեր վլոգը առավոտ շուտ, ես Վաննան սուրճ ենք խմում և անցնենք մեր գործերին, մեզ բոլորիս հիանալի օր է մաղթում։ Աղջիկները տները մաքրեցինք, վերջացրեցինք, հիմա հաց ենք ուտում, այստեղ ինչպես տեսնում եք բանտիկ մակարոններ ենք խաշել, իմ սև հացն է, նրբերշիկից չեմ օգտվում, ձու եմ ուտում և վերջաց և ձու առավոտ շուտ, հացն է ձիետիկ։ Մեզ բարի ախորժակ, իսկ ձեզ բարի դիտում, եթե դուք էլ եք հաց ուտում, ձեզ էլ բարի ախորժակ։ Շատ մտած 12-ն է վլոգը շարունակվում է, դրսում էսպիսի տաք եղանակ է, ոտ չկա շնչելու երեխեք 32-ա կարծեմ 33-ա ջերմաստիճանը, այն որ օդը տանում է, հիմա ինչ ենք անում, մի հատ սուրճ եմ խմում, պատրաստվում եմ, որպիսի երեկին տանեմ լոգոպեդի։ Երեխեք, էս ամանուն ենց հատ ուրս եկե, չեք պատկերացնի։ Այս կոմիկ շատ հարմարաջուրը դուրս է գալիս և այստեղ արդեն ինչպես տեսնում եք ամեն ինչ ազատ է, չգիտեմ ինչու դուրս շատ է եկել, գնալու եմ մի հատ է վերցնեմ։ Խեք ջան, եկել ենք լոգոպեդի, ես եկա էֆիր, որպեսզի ձեզ հետ խոսեմ, զրուցեմ և երաշխություններ միացրած, միանգամից բլոկեցին, չթողեցին շարունակեմ էֆիրը։ Ամեն դեպքում 10-15 րոպե խոսացի աղջիկներից հետ, բավականին էներգիա ստացա ձեզանից, որի համար անչափ շնորհակալ եմ։ Հիմա Էրիկից վերցրեցինք, հիմա գնում եմ տեսնեմ, որտեղ նորմալ վարսահարդար կա, հա, Էրիկի մազերը կտրեն։ Ուզում եմ ես կտրեմ, հետո մտածում եմ ավելի լավ է, հենց սկսի վարսահարդար, հա, կտրի։ Արդեն սկսել է վարսահարդար աշխատել, թող ինքն է աշխատի։ Մի խոսքով այդպես աղջիկներս, ահա որ շուխա երեխեք ջան, կարմրել ենք, ես սեփում ենք, հիմա գնում ենք, տեսնենք որտեղ կհանդիպենք։ Էրիկ ջան, ոնց անցավ դասդ։ Անցավ, լավ, սաղաթի մտա մի դուրը մտա, դա տաքսո, ես գզած, ստոյ, մոլոդեց։ Բայ ինչ նվեր ստացար, որ լավ ես սովորում։ Այս մի զիբիրայի գնակրետքը, իպ ատա բոլ իշը դվե, իշը մնող գնակրետքը, իպ ատա նովի վի գնակրետքը, դա։ Դա, աս մամամա կուտես հետս, ասմում չէ բալես, մաման մենակ դարը շոկոլատ հաղուտում։ Այտա վա շերնի է։ Հա Մոլոդեց, այդպես աղջիկներս գնացին, շատ շոքա, ես կոմարի բալես, Էրիկ ջան, ես կոմարի, ես վախում եմ մտեղից, հատկապես էտ ոցերին, որ տեսել եմ տեսանյութով, արդեն լինի չի լինի, ես մտածում եմ մտեղ ոց կա, բայց Էրիկ ասմա մամա մի բախ, իստեղ ոց չկա, բայց ոնց է լինի, կլինի, հետ հաստեղ մաքրեն, ինչ-որ չգիտեմ, հյուրանոսներ սարքեին, թե ինչ չգիտեմ, հետպես գնացինք, կարողա ջուր ուզես, ինչ արնի մամանք ես լասա, սոք, սոք, դա, լավ չէ, գնացինք խանութ, հետո տեսնենք, որտեղ կճարենք նորմալ վարսահարդար, մազերը կտրենք, ունտուն գնանք։ Աղջիկներս տենց լավ խոսկա, չէ, հեռու մանեկանք, մոտիկ կտանք, մոտավորապես մեկ ժամեր ման է գալիս և չեի գտնում, և եկա մեր մոտ, տեսնեմ մեր մոտ կա Վարսավիրանոց, մի խոսքով եկա, արդեն հերթի մեջ էինք, երկու հոգի կային, իրենց մազերը կտրեցին, հետո Էրիկինը։ Կտրեցի, լավ բալես, Էրիկիս մազերը կտրել տվեցի, խնդրեմ, հիմա գնում ենք լողանա, հուսով եմ Արսենը քնած կլինի։ Հաջան, ուզում ես նկարեն, նայք ինչ սիրուն էին կտրես, շատ սիրունը, ուսախ մազը, համ կտրում էր, համ այսպես էտ աղջիկը ծիծաղում։ Մայկեն մի փոքր ներքևի չացրես, որպիսի մնացած մազերն է կտրի և տեսավ Էրիկի իր մեջքի վրայի խաչը ու սկսեց երեխեք ծիծաղելը, թե ես երեխում որտեղից այսքան մազ հետնել խաչի նման, լավ թեթևացավ տղուս մազերը, լավ խիտ մազեր ունի,
Այն որ մաման երազումա դենս խիտ մազեր ունենա, բայց մամայի մազերը օրորի թափումա։ Իսկ երիկի մազը լավ խիտ այդ։ Հետպես աղջիկներս գնան երիկը լողանա եւ տեսնենք որտեղ կհանդիպենք։ Աղջիկներս երիկին լողացրեցի, վերջացրեցի, հիմա պատրաստում եմ կոտլետներ, աննան արդեն բոլոր բաղադրիչները լվացել էր, կեղևազրկել էր եւ սպասում էր ինձ։ Ինչու՞ չի ինքը պատրաստել, մտածում էր պետքա նկարահանեմ, դրա համար ձեռք չէր ուղղակի ամբողջը մաքրել էր, որի համար շնորհակալ ենք աննային։ Քերիչով անց եմ կացրել ամենախոշ ռատամիկով դդմիկը եւ կարտոֆիլը, մոտավորապես 4-5 հատ կարտոֆիլ էի վերցրել, 5-6 հատ էլ դդմիկ, գրամները երեխեք ջան չեմ կարող նշել։ Ինչ ենք անում, փոքր աղ եմ անում եւ թողնում եմ ջրքանվի, իր հյութը այդ դուրս գա, հա, եւ ընթացքը ձեզ ցույց կտամ։ Այս անգամ պատրաստելու ենք թթվասերով, վերջապես տանը թթվասեր կա ու շատ համեղ է ստացվում։ Աղջիկներս, անցնում ենք մեր կոտլետների պատրաստմանը։ Աղ արդեն ավելացել եմ ըստ ճաշակի, ինչպես գիտեք, ստեղ ինչ ենք անելու։ Կոտրում ենք երկու ձու, երկուսը բավականա։ Ձուն նախապես լվանում եմ, տեղափոխում եմ սառնարանը, որպեսզի մաքուր լինի։ Կարծեմ լվացած ձուն սառնարանում պահում են 15 թե մի շաբաթ։ Շաբաթ հաղորդում էին նայում, բայց չգիտեմ, մոտ 15 էր կամ մի շաբաթ։ Կարող եք պարել մի շաբաթ։ Ավելացնում ենք թթվասեր, երեխեք ջան, մտնում ենք խոհանոց եւ մոռանում ենք բոլոր հոգսերի մասին, հիշում ենք մեր լավ անցած օրերը եւ պատկերացնում ենք նորը, որպեսզի մեր տեստները շատ համեղ ստացվեն։ Իսկ հաթափում ենք խոհանոցում, ավելացնեմ 2 թեյի գդալ, 2 ճաշի գդալ թթվասեր, թթվասերից վերջացրեցինք։ Ես ամեն անգամ թթվասերով պատրաստելիս հիշում եմ տիկին Կարինեին, Կարինեն ունի խոհարարական ալիք, ինքը այնտեղ պատրաստում էր թթվասերով եւ առաջի անգամ տեսել եմ ու փորձել եմ ու շատ եմ հավանել։ Եվ քանի որ իմ հետևորդները օր-օրի ավելանում են, ասացի մի հատ ձեր հետ կիսվեմ, եթե դուք չգիտեք, դուք եք պատրաստեք եւ համ տեսեք։ Թթվասերով մի ուրիշ տեսակ փափուկ համեղ է ստացվում։ Ավելացնում ենք քրքում 1 թեյի գդալ, 1 թեյի գդալ կարմիր պղպեղ ավելացրեցի, ավելացնում ենք այստեղ սև պղպեղ, կես թեյի գդալ, այստեղ ունենք կարծեմ բազելիկ, կծու պերեց, Աննա ջան, դու ինչ ես պատրաստում, այսա պրիպրավաների համար, ամանները ինչ, տեղավորում, ձերքեր մաքրում ենք, հավաքում ենք, ըստեղ ինչ անում ես ավելացնել, սոխը, խառնում ենք որպեսի համերով իրար հետ լավ էսպես համադրվեն, ծանոթանան, այս անգամ շատ մեծ չափաբաժնով եմ պատրաստել։ Այստեղ երեխեք ջան ունենք ռեհան, մաղադանոս եւ համե։ Հիմա մանր կտրատում ենք, ավելացնում ենք մեր կոտլետին։ Thank you.
Աղջիկներս արդեն տեսակ ավելացրեցի քեչով անցկացած սոխը, գազարը, համեմ Սամիտ պետրուշկա, նաև մի փոքր թարմը ռեհան երեխեքն այնց Անուշ է բուրում, չեք պատկերացնի, համի մասին արդեն ամենավերջում կասեմ, պատկերացրեք ինչ համեղ է ստացվելու, վիտամիններով հարուստ, ալյուր ավելացնում եմ այնքան, որքան անհրաժեշտ է, եթե տեսնեմ ջրիկե մի փոքր եք ավելացնեմ, ուղղակի հիմա ինձ թվում այսքանը բավական է, ալյուրը միշտ ես ավելացնում եմ աշկաչափով։ Լավ, խառնում ենք և անցնում ենք տապակելու, մի անգամից կթողնեմ 2-3 րոպե մնա, կխառնեմ և արդեն կտապակենք, բուսայուղը նախապես տաքացնում ենք, որպեսզի անցնենք տապակելուն։ Մի փոքր ա մնացել, նայք ես սանիտայով ա մաքրե, 100 տարվա մանները նոր տեսք են ստացել, տեսեք։ Խնդրեմ աղջիկներս արդեն տապակում եմ, տեսեք ինչ ընտիր տեսք ունի, բա համը պատկերացրեք, թե ինչ համեղ է ստացվել, ուղակի յուրահատուկ է, ինձ համար երեխեք ջան բուսայուղով չեմ տապակելու, թավայ բուսայուղը պետք ամբողջովին մաքրեմ և հենց էսպես թավայի մեջ տապակեմ առանց բուսայուղի, գիտեք ինձ հիմա յուղային ոչինչ չի կարելի և ես ինձ համար առանձին եմ պատրաստում, տան անդամների համար էսպես բուսայուղով եմ տապակում, իսկ ինձ համար առանց բուսայուղի, խնդրեմ, գրեթե պատրաստ է։ Երեխեք ջան, իմ հետևորդուիներից 2 աղջիկներ գրել են Աննա ջան, մենք էլ ենք բալիկի սպասում և քեզ հետևելով մի փոքր էսպես կարգավորում ենք մեր սննդակարգը, սնվում ենք առողջ։ Երեխեք, ես ինձ ուրախ եմ, որ կարողանում եմ ձեզ մոտիվացնել, ձեզ հետ մեկտեղ ինձ էլ մոտիվացնել և ի սրտե ձեզ թեթև հղիություն եմ ցանկանում, ես ձեզ անչափ սիրում եմ, գնահատում եմ և ուրախ եմ, որ կա գտնվում եք իմ կողքին։ Կոտլետները արդեն տեսակ, շատ համեղ է ստացվել, տան անդամների համար պատրաստեք բուսայուղով, իսկ ձեզ համար առանց բուսայուղ, նույնպես անգրկնելի համեղ է։ Դե ինչ աղջիկներս, մենք գնացինք համ տեսելու, մեզ բարյախորժակ, իսկ ձեզ բարի դիտում։ Աղջիկներս, Գայան հորքուրն էր մեր տուն եկել, երեխաների համար ինչպես միշտ քաղցրով, հիմա սուրճ ենք խմում և իջնենք դուրս մանգալու, արդեն մեր մոտ ժամը 6-ն է, 7-ի կոմերը, իսկ այդ ժամերին արդեն արև չի լինում, երեխաներին անպայման տանում ենք դուրս, որպիսի խաղանեն։ Այս տեղից նենց պարձ էր երևում երեխեք, դուրս ենք եկե դուրս մանգալու, պրիվետ կյոնք, գնում ենք հիմա Մագնիտ, 2 բան եմ ուզում նոր տան համար վերցնել, տեսնենք ինչ կհավանեմ, ինչ կընտրեմ, արդեն երեխեքը մի ժամ է դրսում խաղ էին անում, հիմա գնում ենք Մագնիտ ու գնանք տուն, վլոգը մոնտաժեմ, տեղադրեմ և անցնենք հաջորդ վլոգին, այդպես աղջիկներս գնում ենք խանութ, նայեք երեխեք ինչ խոշոր շունա, Մարիան, Աննան, Էրիկը, լուսերը վառել են արդեն, խանութ բալես, եկ ինչ լավն է, տակ երեխեք ջանես եմ հավանել, հիմա միասին տեսնենք, հա, հա, այդ փոքրերից եմ ուզում, մեկ էլ էսի գտանների համար, շատ լավն է, չէ, բայց չգիտեմ մտեղի տարակները ոնց կլնի, շատ մեծը, այս թավաների արդեն մեծը վերցրել եմ, այս միջնեքնա, հա, իր, բայց իրա հետ ամենափոքրը այսա հարմար, ասենք ձվաձեղի փոքր ինչ-որ բան եք պատրաստելու, այս տեսնեմ, այս հենց այս է կվերցնեմ, հա, բալես, այսա կառնեմ։ Երեխեք ջան, տուն վերադարձանք, գնումներ կատարած, ես անչափ ուրախ եմ, որովհետև ձեռք բերեցի ամենափոքր թավան իր կափարիչի հետ, շուտով 3-րդն է կվերցնեմ, այսինքն իրենք 22 սանտիմետր են, 26 և 28, 28 և 22 արդեն ունեն, շուտով 26-ն է կգնեմ,
Երեխեք, չգիտեմ ինչպես բացատրեմ ձեզ, ամեն անգամ տան համար ինչ որ այսպես թավաներ, չգիտեմ ինչ էր գնելուց, մի ուրիշ տեսակ ուրախանում եմ։ Արդեն ամեն ինչ պատկերացնում եմ նոր տանը, հիմա իմ մոտ այդ պատկերացումներն է, և փորձում եմ ամեն ինչ գնել, որպեսի ոչինչի կարիք չունենանք, հա, առաջիկա ժամանակներում տեղափոխվենք, ամեն ինչ հարմար լինի։ Այդպես աղջիկներս, եկեք այս նոտայի վրա վերջացնենք այսօրվա վլոգը, կհանդիպենք վաղվա վլոգում։